դուռը փակենք ու գնանք հաց ուտելու։ Այսօր մեր մոտ ցուրտ է, ազնիվ խոսք։ Կարելի է մի քիչ նույնիսկ ավելի տաք հագնել, իսկ ոնց է նայում սենց։ Դե բանալի է, դե բանալի է, հա։ You are a big monkey, clever monkey։ Չի կարող ամ կողպեկը փակեմ, ասում մամա մի տենց չեն անում, ասում եմ մտցրա մեջը ու բանալիով դեպի իմ կողմ շրջի։ Իսկ ես սովորաբար մեր կողպեկները ոնց ա մտցնում ես, սենց սխմում ես, չէ, բացելուց ա պետք է մենակ բանալի։ Գանք սրանում ես չեմ կարա վճարում անեմ, որովհետև պետք է իրանց application-ը download անեմ, ու լիքը գործողություններ անեմ։ Մեր բանկային քարտը չի աշխատում առայժմ այստեղ։ Բարի լույս սիրելիներ, հուսով եմ, որ դուք լավ եք, մենք էլ լավ ենք, արթնացել ենք, գնում ենք նախաճաշելու, գնանք այն երեկվա տեղը, որտեղ որ շաուրմա ենք կերել, այնտեղ սենդվիչներ տեսա, հարմար այդ սենդվիչները երևի իմ ու Ալեքսի համար։ Բայց ինչպես բազմություն Հա, almost falling էիր անում, որովհետև ձեռս թողեցիր ու վազում ես։ Ուր ես այտենց խելակորույս վազում։ Դե մոտ գիշերը անձրև ա եկել ու բավականին հենց սառնոտ ա եղանակը։ Հաստ շատ հագնել պետք չի, բայց սառնոտ ա։ No։ Խանութ գնանք, խանութից պետք է մաքրման հեղուկ բան առնեմ, դրանք չառնենք, Ալեքս, գնանք, գնանք հաց ուտել, գնանք նախ հաց ուտենք, հետո նոր այտենց բաները հետ գանք առնենք։ Արի, արի ոնց։ What? No. Here. Here. Over here, mommy. Ժողովուրդ, հələ Ալեքսը ինչ ա հայտնաբերել, այն վատ հոտով մրգից, ոնց էր սրա անունը։ Ստեղ այս ծառի վրա է աճում, այս մի հատիկ պտուղն է։ Կողքն է մանգոյի ծառ կար, բայց խակ էին մանգոները, գանք քաղենք հենց որ աճել։ Սրա անունը ոնց էր, հեսա կհիշեմ, այ, երևի թե հուսամ։ Գնացինք, լավ, սխալ ճանապարհով էինք գնում, սենդվիչի կողմը։ Չենք կարա քաղենք, կյանք չէ։ Դադին մեզ տեղից ոտով կուղարկի Բելգիա, ինձ ու քեզ իրար հետ ծառից միրգ քաղենք, կասի։ Միրգ եք ուզում, գնացեք առեք, կասի։ Ինչ եք ծառից քաղում ուրիշների։ Ոտով, ոտով կուղարկի ինձ ու քեզ Բելգիա։ Գնացինք։ Բայց գուցե Բելգիա էլ չուղարկի, ասի գնացեք Հայաստան, Բելգիայում էլ չի կարելի ծառերից միրգ քաղել, կասի գնացեք Հայաստան, այնտեղ ինչքան ուզում եք, քաղեք ձեր, դուք քաղում եք ձեր ծառերից, լավ եք անում։ Ուրիշի ծառերից չի կարելի քաղել, չնայած Հայաստանում էլ չի թողում, որ տենա մի հատիկ ցոգոլ ուզենաս քաղես, կասի այդ մարդը տնկել ա, աճացրել ա իրա համար, հո ձեր համար չի աճացրել, որ դուք գնաք քաղեք։ Խոսքս կիսատ մնաց, ասում եմ, այդ ոչ մեկի ծառը չի ախր, այդ ասում եմ, փողոցում աճող ծառը պիտի աճի, աճի, հետո փչանա, թափի գնա, էլի մի հատիկ որ քաղեմ, ինչ կլինի, ասում ա, չէ, փողոցում աճում ա, թող աճի, սիրուն, սիրունացնի փողոցը։ Տենց չի կարելի, մի խոսքով հասկացաք։ Այս հարցրի ինձ խաչապուրի էր նմանացնում, բայց բանջարեղեն ա, ես հավով սենց փախ վերցրի։ Մտածում էի սենդվիչ կլիներ, սենդվիչի համար եկանք, սենդվիչ էր ուզում Ալեքսը, բայց սենդվիչ չուներ, այդ փախերն էին, ես հավով փախ վերցրի, ինքը կարտոֆիլ ֆրի, մեկ էլ տորտ։ Շերտավոր խմոր ա, մեջը հավի միս, բայց հետաքրքիր ա, տաքացրել ա, ու ինձ տվել են կեչուպ, ենթադրում եմ իրանք կեչուպով են ուտում։ Էդ սպասի, բալե, սրանից մի հատ կեր, մինչև ֆրենչ ֆրայը բերի, էսի հետո կուտես, վերջում, էդի դեսերտն ա, անանասով տորթ ա ուզել Ալեքսանդրը, էս գունավոր բաների համար։ Մի հատ կեր սրանց, տես լավն ա, թե չէ, մեզ ասա։ Պիտի որ սիրես, համով պետք ա լինի։ Համ լավն ա, համ լավը չի։ Ըստ իմս ինչ ես ասել, խմորի տեղից մի կեր սեղանից ինչքան ասեմ քեզ։ Արի կիսե մի հատ մեջտեղից կեր։ Ինչ էր, կծու էր։ Ասում եմ կծու է։ Մեջը ոնց որ աղացած, ոնց որ հասկանում եմ աղացած հալի միս է։ Ու համեմունքներ էլ կան։ Մի րոպե ես էլ փորձեմ։ Իրականում համով է, վատը չի, բայց շատ կծու է, այն վառող կծուներից է։ Մեկ էլ մի քիչ շատ յուղոտ է, բայց վատը չի։ French fry-ը մի քիչ ուշ եկավ, էս երկրորդն է, որովհետև առաջինը գնացի որպեսզի վերցնեմ, տեսնեմ իրեն լավ կծու են արել։ Ասեցի, չէ, մենք կծու չենք ուզում։ Հասկացա, որ օտարերկրացիներ ենք, իրանք կծու են ուտում շատ։ Մինչև էլ նորը պատրաստեց, ուղղակի ժամանակ ա տևում, մինչև պատրաստում են, մի 5-10 րոպե սպասեցինք, բայց կարևորը առանց կծու կարտոֆիլներ ունեցանք։ Մեր մոտի խանութն եմ էլի եկել, առաջին պետքական ինչ-որ բաներ, անձեռոցիկ, թաց անձեռոցիկ եմ նայում, չկա, մեկ էլ օճառի աման, մի հատ օճառ վերցնեմ, ստորլվածք ինչ-որ բաներ են, պետք չի առայժմ, ենթադրում եմ։ Գնանք տուն։ Հա, very good thing։ Գնումներս արեցի, գնանք տուն, բայց ինչ ուզում էր, չգտա, ափսե լվանալու հեղուկ էի ուզում, ինչ էի ուզում էլ, մի քանի բաներ կար, որ ուզում էի, շպունկ, ափսեները լվալու, ոնց մի քանի բան, զգույշ։ Բռնի։ Բա հոն բացել նայելու համար չէր մենակ, ասում է չեմ ուզում ուտեմ։ Մի հատ փորձեց, ասում է էլ չեմ ուզում։ Լավն ա, վատը չի։ Դու ինձ ուղարկում ես աշխատանքի, ասում ես, բա փողը ծառից չենք քաղում, բա կարող ես գիտես ծառից ենք քաղում, որ դու սենց բացես ու չուտես։ Հե՞։ Բա կարելի է։ Չհավանեցիր, լավը չէ՞։ Լավն ա, համով ա, ես հավանեցի։ Ուղղակի լավ այնտեղ կերել ա, չէր ուզում, չէր կարա ուտել, ի վիճակի չէր։ Հա։ Տորստն էլ կիսատ կերավ, այն French fry-ը լավ կերավ, այնտեղ չունի ուտելու, դրա համար ա ձևեր թափում։ Չէ, լավն ա, հա։ Ոչինչ, այդ թող մնա, այդ պետք չի հանել։ Թող մնա տենց, որ բա հետո տենց դուրս գալուց ոնց ենք, ժամերով պիտի ման գանք, տենց թող մնա, արի։ Արի։ Գնա ներս կենք։ Սեղանի էս մեր սերվիսը սենց եմ թողել, որովհետև ճիշտն ասած ուզում եմ ափսեներ լվանամ, նոր այնտեղ տեղավորեմ, այնտեղ լվանամ, մաքրեմ մի հատ, նոր տեղավորեմ, բայց մի տեսակ իմ մոտ չի ստացվում գնել ոչ մի տեղից ափսե լվալու հեղուկ, սպունգ, նման բաներ։ Ինչևէ, ընկերներ, այս խանութից մի հատ չիպս, պարոն Ալեքսանդրը, անձեռոցիկ սենց։ Այստեղ մի հատ օճառի աման, հիգիենիկ թուղթ, երկու հատիկ։ Այսօր չես է որ գա, փորձենք գնանք արդեն խանութները։ Սա օճառ, սանդալի հոտով, անձեռոցիկ եմ փնտրում, թաց անձեռոցիկ, մենակ էս չափս ունեին, մեծը չունեին։ Կարծեմ, եթե չեմ սխալվում, ջեսը օնլայն երեկ գնումներ ենք արել, բայց շատ բան չենք պատվիրել Amazon-ով, տեսնենք հասցեն ճիշտ ա գալի, ոնց ա լինում։ Մի հատ էս պեչենիներից, էս սրանք շատ-շատ համեղ են, սրանցից վերցնում էի նաև բանում, Աբու Դաբիում, հնդկական են, այնտեղ Հնդկաստանից են ներմուծում, շատ լավն է։ Եվ մի հատ գրիչ Ալեքսանդրս անցնում է դասեր սովորելուն։ Այսքան է այստեղ, այսքանին վճարել եմ, պաղպաղակն էլ հետ է 510 ռուփի, հնդկական 510 ռուփին ինչքան է անում, հեսա ասեմ։ Ի դեպ, հիգիենիկ թուղթ այստեղ դժվար է գնելը, այստեղ էլ սենց մի տուփ էր բացած վիճակում, մեջներից հանած 4 հատիկ էր մեջ մնացել, որ ես երկուսը վերցրի։ Դժվար է գտնելը այս փոքր խանութներում, մեծ խանութներում երևի թե կլինի։ Ուզում եմ հիշեցնել, որ այս հատվածում հիմնականում մուսուլմաններ են ավելի շատ ապրում, դրա համար իրենց հիգիենիկ թուղթ հարկավոր չի։ Ինձ թվում է մեծ խանութից կամ երևի թե պատվեր կգրանցեմ։ Հիմնականում նախատեսել եմ, որ ամեն ինչ պատվեր եմ անելու, պատվերով բերեն, առաքում անեն, բայց դե տենց բաներ կա, որ շտապ է հարկավոր, հտենց։ Տնտեսուհին եկավ, այսպես ասած, դանակ էի ուզել, սուր դանակ, գնացել էր գնումների աղջիկը, սենց թավ է, երբեմն ասացի կարող է ձու ուզենք կամ ձվածեղ ուզենանք, ինչ-որ մի բան էլի, որ ճիշտ է, այստեղ կա ռեստորան, ճաշարան, բուֆետ, չգիտեմ, բայց մարդ ես, իմ էդ օրը ձու եմ ուզում, ուրիշ բան չեմ ուզում ուտել։ Կամ փոքր ինչ-որ սուպիկ պատրաստեմ երեխա համար, տենց։ Մի հատ բացեմ էլի։ Սենց պետք է բացեմ։ Էլ հետն ա փաստորեն գալիս։ Եվ արդուկ։ Մենակ տեսնեմ մեջը ոնց է։ Լավն է։ Սա ձվածեղի համար։ Հիմա արդուկն էլ բացեմ։ Էս էլ ջեսի սառոչկաները հարթուկելու համար։ Սա այսպես։ Ինձ հարկավոր կլինի սպունգը, տնամ որտեղից եմ գնելու, որպեսզի լվանամ։ Մինչև օգտագործելը սենց կդնեմ, դե մեկ ասենց տնենց այսօր վաղը չենք եփելու ոչ մի բան, առայժմ վայելում եմ հնդկական ուտեստները։ Եթե իմանաք մեր մոտ ինչ ուժեղ անձրև ա գալիս, լուրերով էլ նայեցի, որ այստեղ ջրհեղեղներ են սպասվում, հուսամ, որ շատ չի լինի, բայց ամեն դեպքում ֆլոդինգ էր տված։ Ջեսը սպասում է անձրևը մի քիչ դադարի, աշխատողներից մեկը անձրևանոցով էր գնացել, որ իրան օգնի, տենց օգնելը ո՞րն ա, որ անձրև չկա, բայց ամեն դեպքում շատ-շատ ուժեղ ա, ելի կսպասի մինչև մի քիչ դադարի, հետո նոր գա։ Այդքանը։ Ինչ ենք ուտելու այսօր, բանը, հացը, ինձ թվում ա ինչ-որ հացի տեսակ ա, որ հետը բան էլ կար, ես չվերցրի, իրենք սենց մտցնում են, մեջը ուտում են։ Մեկ էլ հաց կարագ ջեմ ա երևի, ենթադրում եմ։ Ես բանան եմ ուտելու, Ալեքսի համար վերցրել եմ, տեսնեմ ինչ կուտեմ, կփորձեմ։ Լվացել եմ ու վազելով փախել տնից։ Հա, հաց ա։ Սրա վրա որ մի քիչ շաքարի փոշի անեին կամ քաղցր, մի քիչ պոնչիկի կնմանվեր, բայց առանց կրեմ ավելի լաւ կլիներ երևի։ Լոքեյշնը նույն տեղն է, չի փոխվել լոքեյշնը, ասում եմ քեզ լոքեյշնը ուղարկել, դա դի որտեղ ա լինել։ Նույն տեղն է, կյանք չի փոխել։ Հանդիպման վայրը չի փոփոխվել։ Այստեղ է։ Մյուս տեղն ես ուզում գնաս։ Չէ, մի կոլեգա ունի, իր տղան էլ 6 տարեկան է, մի քանի օրից գալու է, այնպես որ Ալեքսը ընկեր կունենա, իրար հետ կխաղան ամբողջ օրը։ Հա։ Other place, okay։ Հա։ Գնում ենք լանչի։ Ես ու Ալեքսը առավոտյան երևի թե մի փոքր հատված նկարել էի, տեսաք, գնացել ենք, հաց կարագ չէ, մեկ էլ բան ա, մեկ էլ այն հացիկներից էինք կերել։ Ջեսը դեռ չի նախաճաշել, ասում ա գնում եմ նախաճաշելու, եթե տանն եք, բան չունեք անելու, դուք էլ եկեք, ասեցի հա։ Հա, ջանի, ասա։ Տեսա՞ր։ There's a place out there you want to go there? Why? You saw what? A bird. You saw a bird? Yeah. Wow. Did you see any jackfruit? What? Jackfruit? Did you see any jackfruit? No. You didn't see any jackfruit? No. Go have a look. Եկել ենք Ջեսի մոտ, Ալեքսը Ջեսի օֆիսն է ուսումնասիրում։ Մենք երեկ Amazon-ից մի երկու փորձնական, բայց կարևոր պատվերներ էինք կատարել։ Փորձնական, որ տեսնենք հասցեն ճիշտ ա գալի, ճիշտ չի գալիս։ Հեռախոսի համար, ինչպես ասացի, չունեինք դեռ, հիմա արդեն ունենք, արդեն հանգիստ կարող եմ մյուս խանութներից, մյուս տեղերից պատվիրել, բայց Amazon-ից մի խոսքով մեր բելգիական համարով պատվիրեցինք, ուղղակի առաքիչի ասենք չէր զանգել, չէր կարողացել զանգել, մենք մեզ չենք թողել, որ թողնեն այստեղ, այդ ախրանայի մոտ, հսկիչի մոտ, հա, թողել էին այնտեղ, գնացինք վերցրինք, բայց հաջորդիվ արդեն ոնց որ ավելի լավ կլինի, բայց չգիտեմ ինչն է եկել, որովհետև մի քանի բան էինք պատվիրել, այս ոնց որ թե կիսատակ էսն է եկել։ Եկել եմ բռնեմ, այ։ Չես ասում, մինչև տուն գնալը, այլ գնանք ստեղ կոֆե խմենք, Նեսկաֆե։ Այս միակ տեղն ա, որ կարանք Նեսկաֆե խմենք, մնացած տեղերը իրանց այն մյուս կոֆեներից են։ Կոֆե չէ, էլի այն չայ, չայերը, կարագ չայ։ We'll take you either for a Miranda or for an ice cream, okay? You choose what you prefer. Կուզես գնանք պաղպա, would you, shall I go and buy him ice cream from the shop? No, It's he there. wants a Miranda, right? Mom, they are good. Mommy, to that shop. Չկա, այստեղ մենակ կոֆե են ծախում։ Մենք ասենք ամեն բանի հետ համար մի տեղ պետք է Maybe գնաս, to that Ալեքսը, shop. I'll go. Ալեքսը բան էր ուզում, դե սոկ էր ուզում, Did they սոկ have չունեն Miranda in մենակ։ that shop? I don't know, honey. There. Don't look too hard because you can go blind looking at that. It's an arc welder. Why did that do? Ես Ալեքսին ցուցատել, այնտեղ սվարկա են անում, It բայց puts առանց metal բան, together, you know, like առանց glue. դիմակ, առանց այդ իրանց See? You see it now? պաշտպանիչ բանի, այդ ասում Look, look at եմ։ the light, look. See? Yeah, I see. Okay. Հզոր տղաները առանց Mommy, can I have a գլխի little bit of sugar? Sugar չկա, ան, եթե մեջ չկա, չկա։ Little bit. How was your day, okay? Okay, honey. Խմեցիր պրծավ դու։ Yeah, No, it depends. Ասում են, ստեղից գնացները քաղցրանում են, գնում ենք խանութ, որովհետև Ջեսի սրտին չնստեց, ասում եմ, մենք մեր կոֆեն կերանք խմենք, կերանք խմեցինք, չէ, բայց խմեցինք, երեխեն մեզ էր նայում, այ գնանք մի հատ պաղպաղակ գնենք իր համար կամ այն ինչը որ կուզենա։ Արի փողոցից այս կողմ, տղա ջան։ Դադի ձեռը բռնի։ Գնանք մեր տեղի խանութն էլ, հետո նոր գնանք տուն։ पक्का ना, ये स्पाइसी नहीं है? स्पाइसी नहीं है। Coffee, filter coffee, अच्छा, ठीक। That's your right, the other way is your left, right? Just leave it in, leave it in. Գնանք տուն, ժողովուրդ, մնացինք այստեղ։ No sense of losing it. Մի տեսակ։ Այսօր եկել են մաքրել են Home sweet home. տունը։ Ես դեռ ափսելվալու հեղուկ և փոշու շոր տենց բան չունեմ, բա գնանք խանութ միասին։ Եկեք սկսենք այս գնումներից երևի, թե այստեղ մի հատ փոքր տուփ Doritos, գրամով ասեմ, որպեսզի չափսը կարող 45 գրամ է այստեղ, սրա արժեքը 20 իրանց հնդկական գումարն է, գները տուփերի վրա գրած է ի դեպ։ Մի հատ սենց սրանից Mountain Dew, սրա գինը պետք է գտնեմ, որտեղ է, 300 միլիանոց է։ Գինը գրած է ներքևում նայեր, 40 իրանց գումարն է, 40 ռուփի և 40 ռուփի ինչքան է, չգիտեմ, սենց մի հատ փոքրիկ պաղպաղակիկ սրտաձև, սրա գինն էլ արժի, սրա գինն էլ այստեղ մտեղ գրած պետք է լինի։ Ընդհանուր վճարել ենք 100 ռուփի, որը կազմում է 1 դոլար 17 ցենտ։ Վաու! Էս ինչ ուժեղ էիր։ Տեսնենք ինչ է եկել։ Box inside box. Box inside the box. Yeah. Not possible. Oh, I already have it. Maybe this is what I have it for you, okay? Հա? Oh, I already have it. Very heavy, heavy չի, heavy, heavy, heavy։ You see heavy? Մեզ այստեղից հարկավոր է դանակ։ Սպասի բերեմ։ A chocolate, a chocolate, chocolate pack. Հա? Hope I got chocolate. Մեր սուր դանակը օգտագործեմ։ Բավական սուր եմ ջելոց։ Ու այսպես հարգելիներս, թաց անձեռոցիկներ, թե ինչքան ենք մենք սպասում։ Չէ, էս վատը չի։ 2, 3։ Հա, այս, I think this is okay, this is good size. Okay. 3 is թաց անձեռոցիկ։ Ու այստեղ, oh my God, you can't believe in this. And how much did you pay for this? Ես էս չնախատեսված You get one wipe. Bamboo tissue rolls. What? You bought bamboo tissue rolls. Bamboo. Զուգարանի թուղթ ենք առել երեխեք, որովհետև ի դեպ ասեմ, հիմա սենսացիոն բան եմ ասում, հնդիկները, ինչպես և մուսուլմանները, զուգարան որ գնում են, ջուր են օգտագործում և իրենց ձախ ձեռքն են օգտագործում։ Հիմնականում զուգարաններում լինում է թաս, կրուժկայով, այդպես են իրենց մաքրում զուգարանի թուղթ, քչերն են օգտագործում միայն այն ընտանիքներում, ովքեր որ ճամփորդում են, դա ավելի հարմար են գտնում, համատեղում են, կարելի է ասել, մեկը մյուսի հետ, կամ բնականաբար օտարերկրացիները զուգարաններում, ռեստորաններում, այդպես տեղերում հիգիենիկ թուղթ չկա։ Ինչպես տեսաք, ես էլ փորձում եմ հիգիենիկ թուղթ գտնեմ, բայց շատ դժվար է, ու որն էլ որ կա խանութում, ասենք մեծ տոպրակը բացած է, վրեն տոննայով փոշի ա լցրած, շատ դժվար է։ Որոշեցինք, որ Amazon-ից գնումները անենք, գոնե առաջին անհրաժեշտության պարագայով։ Էս չեք պատկերացնում ինչքան փոքր տուփ է։ Բամբուկից է, դե սա ուշադիր չի եղել երևի թե, որովհետև հոգնած էր ու արագ-արագ ինչ-որ պատվեր էր գրանցում։ Թուղթը այս սենց պուճուրիկ, որ պատկերացում կազմեք, ինչ ոնց ձեզ ասեմ, հələ մատիս այսքանն ա սենց։ Եթե Հնդկաստան եք այցելելու, խորհուրդ կտամ ձեր հետ ունենաք զուգարան, որպեսզի եթե գնանք ռեստորաններ, ու այդ ռեստորան, ասենք, միջազգային ռեստորան չի, ձեզ կաշկանդված չզգաք, սիրելի հայրենակիցներ։ Դա իմ կողմից խորհուրդ, ընթացք-ընթաց ձեր հետ կկիսվեմ այն դժվարություններով, որոնք որ մենք ենք անցնում այստեղ Հնդկաստանում, սենց պուճուր-մուճուր բաներ առայժմ։